Ուրեմն առաջիկ եթե հետեւյալն է. Քրիստոս կյանքի իմաստը մարդուն կապում է Աստծո հետ։ Սա գրել եք արդեն, եղբայրը թելադրեց, համարներն են Հովանու 6:69-ը։ Հոբի գրքից 6-րդ գլուխ, 10-րդ խոսք։ Եվ 19-րդ գլուխ Հոբի գրքից 28 համար։ Եվ ծննդոց գրքից 39-րդ գլուխ 7 եւ 8 համարներ։ 39-րդ գլխի 7 եւ 8 համարներ։ Ակետ առաջի կետի ակետը։ Դա հիմնական վերնագիրն էր, հիմա փոքր վերնագիր էր ԱԲ կետերով։ Մնացած կապերը ժամանակավոր են։ Ակետը մնացած կապերը ժամանակավոր են։ Այսինքն, եթե կյանքի իմաստը, Քրիստոս կյանքի իմաստը քեզ Աստծո հետ չի կապել, դա ժամանակավոր կապ է։ Կզրուցենք մի փոքր։ Մնացած կապերը ժամանակավոր են։ Ղուկաս 10-րդ գլուխ 17-ից 20 խոսքը։ Ծննդոտ 2-րդ գլուխ 20 խոսք։ Բկետ Քրիստոս կյանքով կապված մարդը, Քրիստոս կյանքով կապված մարդը չի կարող հրաժարվել Աստծո խոսքից եւ հոգեոր կյանքում ընկնել, սրանք տարբեր վիճակներ են։ Աստուն մերժել եւ հոգեոր կյանքում ընկնել տարբեր վիճակներ են։ Ընկածի հետևից Հիսուսը գնում է։ Մոլորված ոչխարի հետևից Հիսուսը գնում է։ 12 աշակերտների հետևից Հիսուսը գնաց, բայց 70 աշակերտները հրաժարվեցին, մերժեցին Հիսուսին։ Եվ Սուրբ Գիրքը ցույց չի տալի, որ Հիսուսը նրանց հետևից գնաց։ Թող բժշկություն լինի Հիսուսի անունով։ Համարները թելադրում եմ։ Հոբ 6-րդ գլուխ, նորից 10-րդ խոսքը, այս վերնագրի տակ է գրվում։ Հոբ 6:10-ը։ Այսինքն, ինչու Հոբ աշխարհ չգնաց այդքան բանից հետո։ Չէ՞։ Ինչու Հոբը Աստծուն չմերժեց, ինչու Հոբը չհայոյեց Աստծուն, ինչու Հոբը վերջը չխելագարվեց, ինչու Հոբը Աստծուն դեմ չապստամբեց։ Սրանք լրիվ հարցեր են, որ մարդը կարիք ունի իր մեջ բժշկվելու։ Գրեցիք Հոբի 6:10-ը, Սաղմոս 51, 10-12 խոսքը։ Սաղմոս 51, 10-12 խոսքը։ Սաղմոս 73, 25 համարը։ Ողբ Երեմիա 3:24-ը։ Եթե դու Քրիստոսի հետ իմաստ չես տեսնում քո կյանքը կապել, դու Քրիստոսի հետ Աստծո չես կապնուվի։ Պետք է դու իմաստ տեսնես, այդ իմաստը դու պետք է հավատքի աչքերով տեսնես, դու պետք է հավատաս այդ իմաստը։ Աստված միլիոնատ հրաշքներ էլ քո կյանքում անի, դու մեր քո ամիս կփառաբանես, բայց Աստծո հետ չես կապնուվի։ Եթե Աստված քո կյանքը դրախտ շինի երկրի վրա, լսում եք ինչ եմ ասում, քո բոլոր պրոբլեմները լուծի, քո գործերին հաջողություն տա, ինչ ուզենաս Աստված կատարի, կոպիտ ասած, ոնց որ Տերը ծառայի քեզ, պես կոպիտ ասած, էլի դու Աստծո հետ չես կապնուվի, չես կապնուվի։ Միայն կյանքի հավատքն է կապվում մարդին Աստծո հետ, ալելույա Հիսուսին։ Ինչու, եվ ես օրինակները կան, ինչու Ադամը Աստծո հետ չկապնուվեց, ինչ չէր տվի Աստված Ադամին։ Ամբողջ կյանքը դրախտ էր շինել, դրախտը Աստված շինեց, հետո նոր Ադամին ստեղծեց, դրեց դրախտի պարտեզի մեջ, ասեց վայելի, իշխանություն եմ տալի ամեն ինչի վրա։ Աստված տեսավ, որ Եվան է պետ, Եվային էլ տվեց, բայց ինչու այդքան օրհնությունները, դրախտային կյանքը Ադամին ըտենց էլ Աստծո հետ չկապեց, կապեց, կապնվավ ինքը Աստծո հետ, տեսնում եք, սա շատ լուրջ հարց է, դրա համար այսօր շատերը տարիներով եկեղեցու մեջ են, Սուրբ Հոգով են մկրտված, ես մի ժամանակ զարմանում էի, Սուրբ Հոգով մկրտված մարդը ոնց կարող է աշխարհ գնալ, Աստծուց հրաժարվել,
եղել են, որ այդպես էլ մեղքերի մեջ մեռել են։ Չգիտեմ, Աստված գիտի, աշխարհում սա մեծ ողբ է։ Բայց պարզվում է, որ միլիոնավոր հրաշքներ էլ Տեր անի քո կյանքում։ Մարդին մի բան է կապում Աստծո հետ, ինչ որ 12-ին կապեց Տիրոջ հետ, դու հավիտենական կյանքի խոսքեր ունես։ Իրանք համառել էին խոսքի մեջ եղած կյանքի, դրա համար իրանք չկարողացան Հիսուսից հրաժվել, չկարողացան։ Տերը թո բացի բոլորիս աչքերը, որ դու տեսնես, որ ես բժշկության կարիքն ունես, ես հոգով տեսնում եմ, որ այստեղ մեծամասնությունը սրա կարիքն ունեն։ Հոգևոր կյանքը ինչու չի ստացվում, որտեղ դու կյանք չես տեսնում, դու տեսնում ես օրտություններ, հրաշքներ, զորություններ, կյանքը դու աշխարում ես տեսնում, դրա համար դու աշխարհ հետ ես կապված, դու հավատում ես աշխարհի կյանք, մեղքի կյանքի։ Ինչու, ես այդ հարցերն եմ ասում, մենք շատ չենք խորանա, որտեղ ժամանակ ուշ է, ինչու դրախտային կյանքը Ադամին չկապեց Աստծո հետ, բայց հոբը ինչ կյանք ուներ երկրի վրա, ինչ վիճակի մեջ էր, քանի հատ պրոբլեմ ուներ հոբը, թե երևի պետք է ասեն, քանի պրոբլեմ չուներ, բայց ինչն էր հոբին կապել Աստծո հետ, որ ինքը Աստծուց չհրաժարվեց, անգամ հոբի կինը, այդ պտուղը հրամցրեց հոբին, ինչպես Եվան Ադամին։ Լսեք, Ադամը դրախտում Եվայի ձեռի տված պտուղը կերավ, չէ՞։ Եվ այդ պտուղի իմաստը որն էր, որ Աստծուն մերժի, Աստծուց հրաժարվի, Աստծուն հայոյի, բայց հոբը իր կնոջ ձեռքի տված պտուղը չկերավ, կերավ նույն պտուղն էր, հայոյի Աստծո դեմ, մերժի Աստծուն, հոբը չկերավ, ալելույա։ Ուրեմն եղբայրներ, հնարավոր է Եվայի տված պտուղը չուտել։ Եղբայրներ, լսում եք, թե չեք լսում, թե չեք ուզում լսեք, գայթակղիչ է, բայց ստության հացը ախորժելի է, բայց ստության հաց է, քույրիկներ, շատ իր լսում եք, ես նույն հարցը եղբայրներին էլ եմ տալու, եղբայրները ոնց որ լավ չեն լսում ենքան, տենց եմ զգում, կյանքը Ադամն է, քույրիկներ, կյանքը Ադամն է, դուք էլ լավ չեք ասում ոնց որ, եղբայրներ, կյանքը Եվան է, այսի պտի բժշկվի ձեր մեջ, Ադամին պետք է Եվա, Եվային էլ Ադամ է պետք, Աստված կորտնի, մի վախեցի, բայց կյանքի իմաստը դու դրա մեջ մի որոշի, դա սուտ է, ամուս հաստան, Եվա ունեցողները Երանի են տալի Եվա չունեցողներին, Ադամ ունեցողներն էլ Երանի են տալի չունեցողներին, այսինքն կյանքը իմաստավորվում է Աստծո խոսքի մեջ ապրելով, և մնացածը օրտնվում են այս աղբյուրից, ճանաչեք ճշմարտությունը, ճշմարտությունն է ձեզ բժշկելու, ինչքան էլ աղոթեք, ճշմարտությունն է ձեզ բժշկելու, ես միշտ պատկերացնում եմ, որ երկնքից մեծ զորություն գքանձի կբժշկի աշխարհի սերը, ցանկությունների մեջից կանի, ոչ, քեզ բժշկելու է ճշմարտությունը, որ դու տեսնես կյանքը և մահը, անեծքը և օրհնությունը, և դու պետք է ընտրես, և Տերն ասում է կյանքը ընտրի, որ ապրես, ինչու դրախտը Ադամին չկապեց Աստծո հետ, որտև կյանքը դրախտը չի, կյանքի իմաստը քո պրոբլեմների լուծումը չի, սա պետք է,
Կյանքի իմաստը հիվանդություններից ազատվելը չի, սա էլ է պետք։ Եվ Տերը հոգս է արել սրա համար, սրա համար էլ է խաչվել, բայց կյանքի իմաստը, կյանքի ծառը ճաշակելն էր, տեսել, որ Ադամը չճաշակեց։ Աստված Ադամի առաջ դրել էր կյանքը եւ մահը, այսի մահվան պտուղն է, սա էլ կյանքի, կյանքը ընտրե։ Եվ Ադամը իր սխալ ընտրության պատճառով, այսօր շատերը սխալ ընտրության մեջ են, մնացածը հետևանք է, աշխարհասիրություն, չգիտեմ Ադամ, Եվա, ես չգիտեմ ինչ կապանքներ կան, դրանք հետևանքներն են քո սխալ ընտրության, օրհնություններն էլ հետևանքներ են ճիշտ ընտրության, անեծքը հետևանք է սխալ ընտրության, ուրեմն դուք ընտրությունը ուղեք, ձեր սիրտը ուղեք Աստծո հետ, մնացածը Տերը կբժշկի։ Ալելույա։ Ձելիներ, հորդորում ենք, որ այսօր բժշկության օր է։ Դրա համար ինչու Հոբին ինչներ կապի Աստծո հետ։ Եվ Հոբը 6-րդ գլխի 10-րդ համարում ասում է. Անողորմ ցավի մեջ, անողորմ ցավ, գիտեք ինչ բան է, անբուժելի ցավ, անբուժելի հիվանդություն, հիվանդություններ կա, բժիշկն ասում է կբուժվի, սրանք բուժվող, բայց կա, որ բժիշկներ ասում են անբուժելի է։ Մի հատ եղբայր գիտեք ինչ էր ասում, ասում էր, ինչքան բժիշկները, որ ասում են անբուժելի է, ինքան ավելի ես տիրոջն եմ մոտենում։ Այն բոլոր հեղինակավոր բժիշկների, որ ասում են սրա մոտար, նրա մոտար, ես ուզում եմ լսեի, որ հույս կա մարդից, թե չէ։ Ես ուզում եմ, որ բոլոր հույսը կտրվեր, երբ որ ինչքան կտրվում էր, այնքան Հիսուսի գիրկն էի վազում։ Ուզում են ասեմ, որ մեզնից հույս չկա, Աստուն գնա։ Բժիշկներ էլ կան, իրանք բերանով են ասում, ասում են, որ էսի միայն Աստված կարա բժշկի, գնա աղոտ կարա։ Ալելույա Հիսուսին։ Հեռուստացույցով հարց էին տվել հոգեբուժին, ասել էին, հոգեկան հիվանդությունը հնարավոր է բժշկվի, դա անբուժելի է համարվում աշխարհում։ Եվ այդ հոգեբուժը ասել էր, այո, միայն ծոմով և աղոտքով։ Տեսա գրասուր գրքում։ Տեսաք, այսինքն մեզնից ինչ եք ուզում, մենք էլ ձեր նման սովորական մարդ ենք, գնացեք Հիսուսին, փառք տիրոջը։ Բա հավատացյալները ինչ պետք է ասեն, դեթե անհավատները հաճախակի Աստված թույլ է տալի մեր արթնության համար։ Եվ Հոբը իր պրոբլեմների մեջ ասում էր, որ որովհետև Սուրբի խոսքերը չուրաց, այսինքն Հոբը Աստծո խոսքի վրա չի կասկածը։ Հասկանում եք, մեղքը, մեղքի արմատը Աստծո խոսքի։ Ինչու ես դու սիրում աշխարհը, որտեղ դու կասկածում ես Աստծո խոսքի վրա, որ կյանքի Հիսուսն է, որ հավատացիր աշխարհի սերը կան հետանա։ Ինչու դու լրիվ չես ճշմարտությունը, դու մտածում ես, որ Աստված ճշմարտություն է, ես էլ մի քիչ գոնե, Աստուծո չափ չէ, բայց ես էլ մի քիչ։ Ադամի մեղքը պտուղ ուտելը չէր, պտուղ ուտելը հետևանքներ, մեղքը Աստծո ասածների վրա կասկածելն էր։ Հիմի այս բժշկությունը սրա կարիքը կա բժշկվելու, տիրոջ զորությունը ներկա է բժշկելու։ Եվ քանի որ ինքը չկասկածեց, իսկ Ադամը դրախտի մեջ, ինչ պրոբլեմ ուներ, նա ֆիզիկական պրոբլեմ չուներ, դրախտ էր, բայց նա հոգու աշխարհում պրոբլեմ ուներ, եւ երկրորդ գլուխ ծննդոց գրքի, որտեղ դա ֆիզիկական չէր, դա հոգու աշխարհում էր, դա միայն տիրոջ աչքերն է տենում։ Եվ ասում Աստված տեսա, որ Ադամը մենակ էր, մենակություն ապրելը լուրջ պրոբլեմ է, դուք հետ չզգացել եք մենակություն,
Մենակություն ապրելը ամենալուրջ տխրությունն է, ֆիզիկական հոգու ցավը։ Մենակություն ապրելը սա հոգու տառապանք է, հոգու ցավ է, հոգու պրոբլեմ է, հոգու աշխարհի պրոբլեմները ավելի սարսափելի են, քան ֆիզիկական աշխարհը։ Ես չգիտեմ դուք զգացել եք թե չէ։ Մարդը չունի խաղաղություն, դերում հանգստանում է, այդ մարդը հանգստություն չունի, հոգին է տխուր։ Բայց որ հոգին խաղաղ է, հոգու աշխարհը առողջ է, փոխանցվում է մարմնին։ Մասնագետները բժշկական ապացուցել են, որ մարմնի բոլոր մանավանդ անբուժելի հիվանդությունները գալիս է հոգու տառապանքներից, մեղքի գերությունից է գալիս։ Սիրելիներ, այսօր Աստված ուզում է, որ մենք առաջինը հոգևոր բժշկություն ունենանք։ Հոբը պրոբլեմների մեջ ուրախություն ունի, Ադամը դրախտում տխուր է, դրա համար է գնացել էր Ադամը, իրան ընկեր էր փնտրում կենդանիների մեջ, գրված է, որ Ադամը անասունների մեջ, կենդանիների մեջ, ինչու էր ընկեր փնտրում, այսինքն մի քիչ զբաղմունք չունի այս մարդը, մեկին գտնի հետ զբաղվի, բայց դե հարմար ընկեր չգտավ։ Հիմա ոնց որ մարդնացել է մտել է գող, այդ անասունների մեջ, ասում եմ, մի հատ ընկեր գտնեմ, Ադամ հետ էր անում։ Ինչու Ադամը Աստծուն չփնտրեց։ Աստված ժամանակ առ ժամանակ գրված է, զով ժամանակներում այցելում էր Ադամին և ասում էր, Ադամ ուր ես, Ադամ ուր ես, արի մի քիչ զրուցենք, Ադամ։ Մի անգամ Աստծո դուռը թակում էր, ասում էր, Տեր, ես մենակ եմ, մոտեցիր ինձ, գնացի անասունների մեջ այն գեր փնտրում։ Ինչպես Ադամ ընկավ, սիրելիներ, և այս բոլորը գալիս է Աստծո խոսքին չհավատալուց, ամբողջ, դրա համար հորդորում եմ, Հիսուսի անունով հորդորում եմ եղբայրներ քույրեր, այսօր բժշկության օր է, որ քո հոգու աշխարհը, որ քո հոգու աշխարհը տիրոջը փնտրի, եթե դու Աստծո խոսքին կրտնես 12-ի պես, կընկնես, կելնես, բայց Հիսուսին կուզես, և Տերն էլ քեզ կբժշկի 12-ի պես, և դու կդառնաս Աստծո կենդանի վկան, փառավորվի տիրոջ անունը, դու հավիտենական կյանքը կճաշակես։ Ադամը իր մանգալից, ուրեմն սիրելներ, ինչն է մարդին կապում Աստծո հետ, ինչու էր այսպես, կենաց ծառից չի ճաշակի, Ադամը կյանքի ընտրություն չունի, այս մարդը կասկածում է կյանքի վրա, մարդը կյանք է։ Եղբայրը հիշացրեց այդ մասին, անդրամասը կխոսենք, սոդոմական ինչ մեղք ուներ, սոդոմի մեղքը որն էր, սոդոմի մեղքը հպարտություն, Սուրգիրն ասում է, հացի կշտություն, անհոգ հանգստություն է, այդ կյանքին է, ամբողջ աշխարհ այդ կյանքին է հավատում, որ կյանքը դառնա դրախտ, ինքը երջանիկ կլնի, բայց կյանքը ցույց է տվել, որ Ադամը հավիտենական կյանքը որն է, հավիտենական կյանք ասելով ինչ եք հասկանում, Աստծո խոսքով ապրելն է, մնալն է հավիտենական կյանքը, եղբայրներ քույրեր, հիմա դու հավատաս թե չհավատաս, սա է կյանքը, ամբողջ աշխարհը եկե ու ես դռան առաջ են խոնարվել, և ովքեր որ այդ դռնից ներս են մտել, նրանք գտել են կյանքը, նրանք գտել են, և նրանք երկրպագում են, ապրում են, կմտնեն ու կելնեն իրանց կյանքի հացը, արոտը կգտնեն։ Ես ընդհանուր ասեցի, որպեսզի դուք իմանաք ինչ հարցերի վրա է Սուրբ Հոգին աշխատում, այս մասին Եշմիածինում որոշ սահմանափակ խոսվել է, ճամբարը մեծ առիթ է այս ընթրիքը ավելի մանրամասն վայելելու, հորդորում եմ, որ ամեն մեկը բաժին ունեք, մեկը զրկված գտնվի իր բաժինից, մենակ դու քո սրտում պետք է այո ասես,
քո կողմը մի քայլ է, 10 քայլ չի, մի քայլ է, դու համաձայն ես թե ոչ, դու չես կարող դևերի սեղանից օգտվել եւ Աստծո սեղանից, դու մեկին պետք է այո ասես, մեկին ոչ, դու ընտրություն պետք է անես, Հիսուսը 12-ին եւ ասեց, դուք ուզում եք գնալ, նրանք ընտրություն արին, ասին, որու երթանք, կյանքը դու ես, ալելույա, թեկուզ իրանք շատ պակասավոր էին, բայց հավատքը, կյանքի հավատքը մարդին կապում է Աստծո հետ, մենք Ադամից ժառանգել ենք հավատք մեղքի կյանքի նկատմամբ, հիմա այդ բժշկությունը պետք է լինի, եւ երբ որ հավատքը փոխվում է եւ կյանքի հավատքը դառնում է Քրիստոսը, այդ էլ քեզ կկապի Աստծո հետ, այս հարցերի վրա աղոտ կարեք, խորհեք, որ ավելի մանդրամասը այս ընթրիքը ճաշակեք, այս զրույցները գնալու են, որպեսզի հոգու աշխարհում բժշկություն լինի, հոգևորը որ կատարվի, մարմնավորը հետևից է գալու։ Այս մասին մենք խոսեցինք պատանիների մեջ, ես ուղղակի մերկու վկայություն եմ ասում, պատանիների վկայություններն եմ ուզում փոխանցել, սիրելներ, ճշմարտությունն է բժշկում, ալելույա Հիսուսին, ուրեմն եսպես որ զրուցում էինք, հիմի պատանի քույրիկներից իրանց մեջ կատարվածն են ասում, եղբայր ջան ասում է, բայց ես մինչև հիմա գիտեի, որ մեղ գործել չի կարելի, փաստորեն մեղ հաճելի չի, ոչ թե չի կարելի, այսինքն ոնց որ ասեն աղբուտել չի կարելի, նորմալ մարդին, ես տեսա, որ ես սերմը մանանեխի հատ ընկել էր ես երեխեքի մեջ, հաջորդ քույրիկն է վկայում, պես նստած ենք քանի հոգով ընդհանուր, եղբայր ջան ասում է, բայց մենք մինչև հիմա գիտենք ազատությունը մեղ գործելն է, պաստորեն ազատությունը մեղ չգործելն է, այ քեզի բան ասում են, մենք հակառակը գիտենք, ալելույա, թող բժշկությունը լինի Հիսուսի անունով, սա հոգևոր բժշկություններ են, սրանք Սուրբ Հոգու մատերի գործն են, սա հավատք է, այս հավատքն է մարդին կապում Աստծո հետ, կանգնենք աղոթքի, սիրելներ, նորից աղոթքի նպատակն է, որ Տերը մեր սրտերը պատրաստի ընթրիքի համար, ես ուղղակի ընթրիքի տեսակները որոշ ներկայացրի, որ ձեր հոգու աղորժակը բացվի, աղոթենք, Փառք քեզ,